Շամշանկ կետ կոմի տեղեկություններով 3 ապրիլի 29-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 16:15-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Մալաթիայի բաժին ահազանգ է ստացվել Աստղիկ բժշկական կենտրոնից և հայտնել են, որ Երևանի 103 շտապողության թիվ 75 բժիշկների խումբը կլինիկական մահ ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխել մի երեխայի։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, հիվանդանոց է մեկնել ոստիկանության Մալաթիայի բաժնի օպերատիվ խումբը, անչափասների գործերով բաժանմունքի ծառայողի գլխավորությամբ։ Ոստիկանները պարզել են, որ երեխան հիվանդանոց է տեղափոխվել Վանթյան փողոցում գործող Վահան Զատիկյանի անվան թիվ 90 հիմնական դպրոցից, ու մոտ արդեն հիվանդանոցում սրտի կանգի հետևանքով բժիշկները արձանագրել են կենսաբանական մահը։ Շամշյանի տեղեկություններով մահացածը նշված դպրոցի 7-րդ դասարանի աշակերտուհի է։